Սերժ Սարգսյանի թիկնազորի նախկին պետ Վաչագան Ղազարյանի եռաբլուրին հարակից տարածքների օտարման գործով դատարան կհրավիրվեն երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանն ու երրորդ նախագահը։ Նրանք դատակոչված վկաների թվում են։ Սերժ Սարգսյանը իհարկե առնչություն ունեցել այն 17 հողամասերի հետ, որոնք օտարվել են օրենքի խախտմամբ իր պաշտպանության նախարար հանդիսանալու ժամանակահատվածում։ Ռոբերտ Քոչարյանը կոնկրետ այս գործով հարցակնվել է այն դրվագով, որով երկու հողամաս հետագայում իրացվել է հենց կոնկրետ Ռոբերտ Քոչարյանին։ Ըստ մեղադրանքի Վաչագան Ղազարյանին վաճառված 6 հողատարածքներից երկուսը բաժանվել էր մի քանի մասի եւ վաճառվել Ռոբերտ Քոչարյանին կամ նրանց հետ փոխկապակցված անձանց։ 4 հողատարածքներն էլ Վաչագան Ղազարյանը նախաքննության սկզբում վերադարձրել էր պետությանը։ Մեղադրողի խոսքով վկաների ցանկը բավականին մեծ է, նրանց թվում նաեւ պաշտոնատար այլ անձինք կան։ Բացի այդ, այս քրեական գործով առերես հարցաքննվել են Սերժ Սարգսյանն ու նրա նախկին թիկնազորի պետը։ Նրանց ուսմունքներում եղել են էական հակասություններ, որով պայմանավորված նախաքննության ընթացքում նրանց միջև իրականացվել է առերես հարցաքննություն, նրանց հնարավորություն է տրվել իրացնելու իրենց հակադրման հարցման իրավունքը։ Ինչի շուրջ է եղել հակասությունը, մեղադրողը դեռ չի մանրամասնում, այն կհետազոտվի դատարանում։ Վաչագան Ղազարյանն էլ հրաժարվեց պատասխանել հարցերին, ասաց պաշտպանը չի թողնում։ Այս գործով բացի Ղազարյանից մեղադրել է աթոռին նաև պաշտպանության նախարարության կապիտալ շինարարության եւ զորքերի բնակավորման վարչության նախկին պետ Արմեն Սարգսյանը։ Երկուսն էլ մեղադրվում են խոշոր չափի փողերի լվացման համար։ Դատարանն այս փուլում հետազոտում է գործում առկա ապացույցները։ Մենք հետազոտում ենք կadasտրային գործերը, դրանք այն փաստաթղթերն են, այն փաթեթները, որոնցով հստակ արձանագրվում է, թե այսպես ասած խնդրու առարկա հողամասերը ինչպես են իրացվել, օտարվել, ինչ հանգամանքներով, ինչ փաստաթղթի վրա են դուրս գրվել Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության բալանսից, ում է օտարվել եւ հետագայում ինչ ընթացք է տրվել դրանց։ Որովհետև մենք ունենք դեպքեր, որ պաշտպանության նախարարության կողմից օտարվելուց հետո ձեռքբերողները դրանք ունենք դեպքեր, որ մասնատել են մի քանի բաժինների եւ իրացրել այլ անձանց։ Այս քրեական գործով խնդրու առարկա հանդիսանում է 19 հողամաս, այդ հողամասերից 17-ը ըստ մեղադրանքի օրենքի խախտմամբ օտարվել են այն ժամանակահատվածում, երբ պաշտպանության նախարար է հանդիսացել Սերժ Սարգսյանը։ 2 հողամաս օտարվել է այն ժամանակ, երբ պաշտպանության նախարարը Միքայել Հարությունյանն էր։ Սերժ Սարգսյանը 17 հողատարածքների օտարման գործով եւս մեղադրյալ է։ Տաթև Խաչատրյան, Արման Թովմասյան, Լուրեր։